Պարոն նախարարներ, դուք տվեք ասել, ես պետք է ճշտել այդ տպավորությունները, ինչ սկզբունքով եք ստանում, եկել եք, քննարկել եք, ձեզ տված ինֆորմացիան լսել ենք, լսումներ են եղել, ուրիշ հանդիպումներ են եղել, ինֆորմացիան լսել ենք, այսինքն որ հայտարարում եք բոլոր խմբակցություններից ունենք դրական արձագանքներ, ինչին դրական արձագանքներ եք։ Ես օրինակ լսումների ժամանակ եկել եմ, լուր լսել եմ, որովհետև համարել եմ, որ իմ խոսելու հերթը կգա, հանրության ներկայացուցիչները թող բարձրաձայնեն, մամուլին ենք հետևում եւ այլն։ Ես սա որպես դիտարկում, որը հարցիս կես տարավ, ափսոս։ Հիմա կարող եք ասել, որ Հայաստանում առողջության կապակցությամբ ազատվող մարդկանց 100 մարդուց կա փորձագիտական գնահատականով կոնկրետ որքան մասն է կոռուպցիա բերումով ազատվում 100-ից 5-նա, 1-նա, 8-նա, 10-նա, 20-նա թե 50-նա։ Տեսեք, դուք շատ լավ բան եք ասում, ասում եք, օրինակ ինչ ենք ասում, ասում ենք, եղբայր, եթե դու ուզում ես օրինակ դառնաս պատմաբան, շատ լավ ես անում, որ ուզում ես դառնաս պատմաբան, արի գնա ծառայի, հետո արի գնա պատմաբան, շատ լավ է, բայց ասում ենք, ընդ որ մեզ օրենքով չենք ասում, ուրիշ տեղ ենք ասում, ասում ենք, այ բայց եթե դու ուզում ես հոգևորական դառնաս, խնդիր չկա, դու պետք չի որ գնաս ծառայես, գաս նոր հոգևորական դառնաս, դու հենց որ որոշեցիր հոգևորական դառնաս, գնացիր ընդունվեցիր, չես տալիս ենք տարկետում։ Էս ինչ սկզբունք, այս հենց ձեր ասած սկզբունքին շատ ուղիղ հակասում է։ Հաջորդը, քաղաքացիության հետ կապված դրույթ կա չմեջբերեմ։ Բազմաթիվ կազուսային սիտուացիաներ ունենք, որ մարդը երեխեն 5 տարեկանում գնում է Ամերիկա ապրում է, մեկ էլ մի օր գալիս է Հայաստան պապու գերեզմանին, օթանավականում բռնում են, ասում են դու զինամարդ, զինապարտ ես, բայց ուր էր, չես ծառայել։ Ասում է, եղբայր, ես Հայաստան առաջի անգամ եմ կյանքում։ Եվ այդ մարդու մենք բռնում ենք, ասում ենք, միչև չծառայես, հետ չես գնա, եւ այս օրենքով այս հարցը էլի ձևակերպում է նույն ձևի է։ Չհասցրի լրիվ ասեմ, շնորհակալություն արձագանքին։ Ուրեմն, պարոն Փաշինյան, իմ ընկալումները իհարկե հանրային լսումների չէր, այլ այն քննարկումից էր, որ ես հունիս ամսին արեցի բոլոր ֆրակցիաների հետ, որպեսզի օրենքի նախագիծը գրելիս հաշվի առնեմ եւ ճկունություն դրսեւորեմ, ինչպես ձեր գործընկերը օրդորում է, այդ քաղաքականությունը ավելի գործնական արդյունավետ սարքելու համար։ Երկար տարիների փորձս միշտ թույլ է տվել հանրային շփումների մեջ, մի խումբ մարդկանց այդ շփումների մեջ գնահատել իմ առաջարկը ընդունելի է, ընդունելի չի, դրական է, բացասական է։ Կոմունիկացիան նախատեսում է երկու օմ շփում, եւ ես եկել էի ձեր ֆրակցիա նրա համար, որ լսեմ ձեր մտահոգությունները։ Ես ձեզանից մտահոգություն չեմ լսել այն ժամանակ։ Հիմա եթե դուք դա պահել եք, որպեսզի հանրայնացնեք սենց բաց դաշտում, երբ որ ուղիղ հեռարձակում կա բան, դա էլ է նորմալ, դա պատգամավորի գործառույթի կարևոր մասն է, ես շատ հարգում եմ դա, բայց ուզում եմ ասել, որ ընկալումս իմ եղել է ոչ թե հանրային լսումներից, այլ հունիս ամսին ֆրակցիաների հետ իմ քննարկման հիմունքներով։ Հիմա, այո, իհարկե, սուբյեկտիվ է, ես դա նաև հասկացա երեկ, երբ որ դուք օրենքում գրած շտաբի մասին, ասում եք շտաբի մասին գրած չի, դրա մասին մեծ ելույթ եք ունենում ու դեմ եք քվեարկում։ Շատ նորմալ է, դա էլ է խորհրդարանական մշակույթի մի մաս, ես դրա հետ պատրաստ եմ շատ հանգիստ համակերպվել։ Երբ որ դուք գալիս եք, տեսնում եք ՌԱՊԿ-ի զարգացման ծրագիրը, այսօր ասում եք, որ դեմ եք քվեարկելու, որովհետև ՌԱՊԿ-ի զարգացումը ձեզ չի բավարարում, իմոտ հարց է առաջանում, այսինքն օրենքում ինչ պիտի լինի, որ ՌԱՊԿ-ը ավելի արագ զարգանա, քան այն, ինչ որ մենք ձեզ ցույց տվեցինք։ Նու, գիտեք, ես համարում եմ, որ ժամանով կամ օրենքով շպագատ չի ստացվում, շպագատ անելու համար պետք է մարզվել, ՌԱՊԿ-ը զարգացնելու համար պետք է ջանք ներդնել, մենք ջանք ենք ներդնում, դուք առաջարկում եք թիվ գրել։ Հիմա իմ ասածը ինչ է, իհարկե ընկալումները միշտ սուբյեկտիվ են։ Եթե դուք համարում եք, որ նորմալ է, որ տարկետումից օգտվի հասարակության մի փոքր տոկոս, ծածկվելով դրանից խուսափի ծառայությունից, ես համարում եմ դա սխալը, նախագիծը այդ ձևով եմ կազմել։ Ինչ վերաբերում է առողջական վիճակին, դա շատ լուրջ խնդիր է, մենք ունենք այդ խնդիրը, եւ այդ խնդրի լուծման համար այս օրենքում եւս ձևավորված են իրավական հիմքեր։ Առաջի իրավական հիմքը դա առաջնային բուժզնության պատասխանատվության վարձացման հարցն է։ Մենք ասում ենք, որ քանի որ պետությունը վճարում է քաղաքացու մշտադիտարկման, առողջության վիճակի մշտական զննման համար, նամանավանդ մինչև 18 տարին լրանալը պոլիկլինիկաների միջոցով, պոլիկլինիկաները պետք է վերցնեն իրենց հրապատասխանատվությունը, ասելու այս մարդը սահմանափակում ունի, թե չունի։ Այնուհետև մենք պարտավոր ենք ձևավորել փորձագիտական բավականաչափ կարող ուժ վերևի օղակում այդ եզրակացությունները քննելու եւ փորձագիտական եզրակացություն տալու համար։ Այսօր կա մեխանիզմ, ես բավարարված չեմ այդ մեխանիզմով, փորձում եմ փոխեմ։
Ինչքանով կաջողի, կախված անհանգստ այս օրենքը կընդունվի, ես դրա իրավական հիմքը կունենամ, թե չէ, դա ձեր հարցի պատասխանը։ Արձագանքի հա, հոգևորականների հետ կապված երկու խոսք։ Օրենքում ոչ մի տեղ չկա գրած, ոչ այս, ոչ այլ օրենքում, որ հոգևորականը ազատվում է։ Հոգևորականները հիմա ազատվում են հիմնականում կառավարության որոշմամբ, պարզ պատճառով, որովհետև այլ բուհերում տարկետում կա, պատճառ չկա, թե ինչի Գևորգյան Ճեմարանում պիտի չլինի։ Ես լսումների վաղտել ասեցի, ես Վեհապար Հայրապետի հետ մանրամասն քննարկել եմ հարցը եւ շարունակելու եմ քննարկումները։ Եթե այլ բուհերում տարկետումը վերանա, ես համարում եմ, որ մասնագիտություն չկա, որը պետք է լինի բացառություն այդ դեպքից, հատկապես չեմ կարծում, որ հոգևորականը պետք է չծառայած լինի։ Արձագանքելու համար Նիկոլ Փաշինյան։ Լսումներում բոլորովին ուրիշ տպավորություն էր այդ կապակցությամբ։ Հիմա հունիսին դուք եկել եք այսպիսի մի հատ թղթով, 14 շրիֆտով երկու պարբերություն գրած։ Պատիվ ունեմ եւ ես եմ ծրագրի վերաբերյալ։ Հիմա դուք մենք քննարկում ենք օրենք, որը 73 հոդված ունի։ Այսինքն դուք եկել եք, ասել եք, sense բան ենք ներկայացնում, ասել ենք օքեյ։ Հələ մի հատ էլ ասել եք, մենք խնդրում ենք դիտարկեք որպես համահեղինակ ներկայանալու հարցը։ Մենք ձեզ ոչ մի բան չենք ասե, որպես համահեղինակ լինելու մեր պատրաստակամությունը։ Առնվազն հանրային շփումների ձեր ընկալումը պետք է ինչ-որ բան հուշեր։ Եվ հետո ձեզ ասեմ, որ դուք մեզ հետ շփվելու շատ քիչ փորձ ունեք։ Դուք այն որ հավասարս գաստ, աջդարձ, այդ կատեգորիայի մարդկանց հետ որ շփվում եք, այդ շփման փորձը մեր վրա մի փորձեք բան անել։ Դուք մեր մեսեջ շփման փորձ չունենալով այդպես ձեզ մի վերապահեք իրավունքներ, թե դուք մեզ կներեք ոչ թե իրավունքներ, այլ հմտություններ, որ դուք կարաք ասեք, մենք բան, երբ որ մենք մեր դիրքորոշումը կարտահայտենք, մենք դուք նոր կիմանաք մեր դիրքորոշումը։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ձեր հետ եւ խորհրդանական խմբակցությունների հետ շփման իմ փորձը սկսվել է 92-93 թվականից։ Ավելի ուղիղ աշխատանքի, չէ, ֆրակցիաների, ես չեմ կարծում, որ դուք բացառություն եք։ Ես ասացի, ձեզ հետ ֆրակցիաների հետ շփումը սկսվել է շատ շուտ, ձեր հետ էլ բավականին շուտ, շատ ավելի շուտ, քան աջդարձն ու ձախդարձի դեպ։ Բայց ինչ վերաբերում է այդ շփմանը, ես կարծում եմ, դուք քիչ օրինակ կարող եք բերել, երբ որ կառավարությունը մինչև օրենքի նախագիծ բերելը, ձեզ բերել է այդ օրենքի կոնցեպտուալ հիմնավորումը որպես policy paper։ Ինձ սովորացրել են, որ քաղաքական թուղթը պետք է լինի 1-2 էջ, որպեսզի մարդկանց չծանրաբեռնես լրացուցիչ աշխատանքով։ Եթե դուք այս օրենքում կարողանաք մատնանշեք մի բան, որ ձեզ ներկայացված 2 էջանոց ես եմ ծրագրի նկարագրության մեջ չկար, ես ձեր հետ կհամաձայնեմ։ Այս բազմաթիվ հոդվածներից այդ ծրագրին վերաբերում է մոտավորապես 2 էջը այս օրենքի, և կարծում եմ քաղաքական առումով ամեն ինչ այնտեղ էր։ Իսկ ձեր իրավունքն է ցանկացած բան դիրքորոշում հայտնել, իհարկե։